Անվտանգության քաղաքականության վերաբերյալ կենտրոնի ղեկավարն է։ Շատ շնորհակալ եմ այս հնարավորության համար, որ ես ելույթ եմ ունենալու, եւ ես ուզում եմ ավելի շատ կենտրոնանալ ռազմավարական իրավիճակի վրա կապի տեսանկյունից, որը նաև ազդում է ԵՄ-ի եւ Արևելյան գործընկերության միջև կապին, եւ ես ուզում եմ ցույց տալ էկրանին քարտեզը, կարծում եմ, որ այդ էկրանին քարտեզը տեսնելը շատ ավելի, աշխարհի քարտեզը շատ ավելի գեղեցիկ կլինի։ Մենք տեսնում ենք, որ գլոբալ կամ համաշխարհային կապերը ավելի խաթարվել են երկրորդ համաշխարհային պատերազմից հետո եւ իհարկե սա ազդել է Չինաստանի եւ Հնդկաստանի միջև եւ այս պահին ազդել է արտերի Չինաստանի պարագայում Ռուսաստանի կողմից ղեկավարվող տարածքը մենք գիտենք, որ այս համար Ռուսաստանի վերևի հյուսիսային հատվածն այս պահին փակ են եւ Բաբ էլ Մանդեբի տարածքի ընթացքով Հութիսի հարձակումների պատճառով, որը 2024-25 թվականին ստիպված էր անցներ Աֆրիկայով եւ պետք է ավելի ծախսատար էր լինելու եւ ավելի թանկ տրանսպորտային միջոցների կարիք էր լինելու եւ այս Հյուսիսային օվկիանիկ երթուղին, որ անցնում է Արկտիկական օվկիանոսով եւ որը փակ է տարվա կես ընթացքում, իսկ մնացած կես ընթացքում կախված է Ռուսաստանից եւ սա այն իրավիճակը չէ, որում մենք ուզում ենք մեզ գտնել, հայտնաբերել եւ Թուրքիա, Իրան, Պակիստանը հայտնաբերեցին, որ նրանք ուզում են այս հարավային երկաթգծային ճանապարհը Չինաստանի եւ Եվրոպական միության միջև լինի, որը կարծես երազանքի զրույց է եւ ոչ թե իրատեսական մոտեցում է, նախ առաջին այն պատճառով, որ անվտանգության նկատառումներով եւ Պակիստանի տարածքի պատճառով եւ նաեւ լոգիստիկ ներդրումների եւ լուծումների բացակայության պատճառով տեղում, որովհետեւ չկա ուղիղ կապ, որովհետեւ եթե օրինակ Թուրքիայում Վանա լճի մոտ չկա երկաթգծային կապ եւ դու պետք է անցնես Վանա լիճը նավով, որը բավականին թանկ է եւ այժմ սա բերում է մեզ մի իրավիճակի, երբ բոլորը խոսում են ամենատարբեր կապերի նախաձեռնությունների մասին, ինչպես օրինակ միջին միջանցքը, Սև ծովի ճանապարհը, բայց բոլորը անցնում են Հարավային Կովկասով եւ Կենտրոնական Ասիայով եւ ամբողջ գաղափարն այն է, որ պետք է մի բան ունենալ, որ անցնելու է Չինաստանով, Ղազախստանով, նաեւ Ակտաուի նավահանգստով, Կասպի ծովով եւ այնուհետեւ Բաքուով մտնի Հարավային Կովկաս եւ այստեղ ամենակարևոր եւ ամենահետաքրքիր մասն է սկսվում, որովհետեւ գաղափարի մի մասն այն է, որ պետք է անցնել այս բոլոր կապերը Վրաստանի միջոցով։ Ես կխնդրեմ, որպեսզի Հարավային Կովկասի քարտեզը դրվի էկրանին եւ այնուհետեւ Վրաստանից Սև ծովի նավահանգստից դեպի Եվրոպա եւ ինչպիսին է խնդրահարույց գաղափարը այն է, որ դա կարողություններ եւ ռեժիմը կփոխի երկրորդ անգամը, որովհետեւ եւ Ակտաու անցնելու ժամանակ պետք է Կասպի ծովով անցնել եւ Հարավային Կովկասի միջոցով եւ դա եւս մեկ կարևոր կարողություն է, որը բարձրացնում է լոգիստիկայի գինը։ Նաև լրացուցիչ կերպով Սևծովյան տարածաշրջանը այս պահին աննախադեպ մակարդակի խաթարման մեջ է, երկրորդ եւ սա անվտանգ չէ, որպեսզի կարողանան այնտեղով անցկացնել բեռներ գոնե ապագա։ Եվ սա բերում է մեզ մեկ այլ մտքի, որ դա մեկ ճանապարհի գաղափարն է, եւ որ ենթակառուցվածքները մտնում են Հարավային Կովկաս, դա չի գնալու Սև ծով, այլ դեպի Թուրքիա եւ Թուրքիայով դեպի Եվրոպա, այսինքն Թուրքիայի երկաթգծային, այնուհետև հյուսիսային ծովափ եւ դեպի Եվրոպական միություն։ Սա առաջին հերթին նվազեցնում է ծախսը, որովհետեւ այս դեպքում մենք փոխում ենք ընդամենը մեկ ճանապարհ, այսինքն մենակ Կասպյան, Կասպից ծովը, եւ սա առավել անվտանգ է, որովհետեւ մենք չենք մտնում Սև ծով գոնե այս պահին, եւ նաեւ ես կխնդրեմ, որպեսզի Հարավային Կովկասի քարտեզը դնեն էկրանին, եւ մեկը գոտի ճանապարհի նախագծով կա հնարավորություն, թե ինչպես մենք դա կարող ենք կատարել։ Առաջինը վրացական երկաթգծի միջոցով է, որը այժմ գոյություն ունի, որպեսզի կարողանա կապի Բաքուն, այսինքն վրացական եւ ադրբեջանական եւ թուրքական երկաթգծերը եւ TRIPP-ի միջոցով, որը Վաշինգտոնում է հայտարարվել, որը կապել է Թուրքիան, Նախիջևանը, այսինքն Հայաստանի հարավային հատվածով դեպի Ադրբեջան, որը ունի իր դրական եւ բացասական կողմերը եւս, որովհետեւ այն ավելի կարճ է, քան վրացական ճանապարհը, բայց այն ավելի շատ մոտ է Իրանի սահմանին, ինչը եւս անվտանգության սպառնալիք կարող է դիտարկվել այդ միջազգային համատեքստում, բայց նաև մեկ այլ հնարավորություն, որը չի իրականացվում այս պահին, Եվրոպական միությունը կարող է գտնել, այսինքն կարող է դերակատար լինել եւ ոչ թե փորձելով, օրինակ, Ամերիկան եւ այլ Ամերիկա եւ այլ դերակատարներ ներգրավելու, եւ այս ճանապարհը հյուսիսային ուղին է Հայաստանի միջոցով, որը կապելու է Կարսը Թուրքիայում, Գյումրի, Վանաձոր, Իջևան եւ հյուսիսային հատվածում եւ Ղազախ քաղաքը Ադրբեջանում։ Սա Կարսն է Թուրքիայում, Գյումրին, Վանաձորը, Իջևանը Հայաստանի հյուսիսային հատվածում, դեպի Ղազախը Ադրբեջանում։ Սա ամենակարճ հնարավոր կապն է, որը անցնում է Հարավային Կովկասով, եւ սա ամենակարճ ճանապարհն է, որը կապելու է Թուրքիան Ադրբեջանին, եւ ամենակարևորն այն է, որ Եվրոպան կապելու է Կենտրոնական Ասիային, այսինքն Բաքուով։ Եվ սա 150 կիլոմետր ավելի կարճ է, քան վրացական երթուղին, եւ ավելի կարճ է, քան TRIPP-ը։ Եվ երբ որ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարեց, որ ԵՄ Կենտրոնական Ասիայի ապագան կախված է Հայաստանի սահմանների բացման հետ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, սա նա հենց սա նկատի ուներ, սրա մասին էր խոսում, այսինքն ամենակարճ հնարավոր կապը Եվրոպայի եւ Չինաստանի միջև, նաեւ Եվրոպայի եւ Կենտրոնական Ասիայի միջև հենց ընկած է Հայաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև եւ այս երեք երկրների միջև հարաբերությունների կարգավորման, նորմալացման միջև եւ ոչ միայն ինտեգրում եւ խաղաղություն տարածաշրջանում, այլև գլոբալ համաշխարհային առևտրին կխթանե եւ նաեւ գումարների վաստակմանը, որը մենք պետք է նաեւ մենք հետաքրքրված լինենք։ Այստեղ ԵՄ-ն կարող է շատ ավելի մեծ դերակատարում ունենալ Հարավային Կովկասում ներդրումների միջոցով, այն ծրագրերի միջոցով, որոնք նա կարող է առաջ մղել, հատկապես եթե մենք համեմատում ենք ամերիկյան նախաձեռնությունը TRIPP-ի հետ, եւ իմ խորհուրդը կլինի ոչ թե չհետևել ամերիկացիներին իրենց ծրագրերով, այլ ստեղծել եւ առաջ մղել ձեր իսկ ծրագրերը, որովհետեւ ամերիկացիները արդեն իսկ ներդրումները կատարել են եւ արդեն սկսել են իրենց ծրագրերը հարավային հատվածում Հայաստանի հարավային մասում, որը շատ կարևոր ծրագիր է եւ այն իրականացվելու է եւ չափազանց կարևոր այն Ադրբեջանի համար, Թուրքիայի համար, նաեւ Հայաստանի համար, բայց տնտեսական առումով ամենակարևոր ծրագիրը նաեւ Եվրոպայի համար ամենակարճ ճանապարհը մտնելու Կենտրոնական Ասիա, հասնելու Չինաստան ցամաքային կապով, դա Հայաստանի հյուսիսային մասով է։ Սա տեղի կունենա ինչ-որ մի օր եւ նորմալացման եւ Հայաստան եւ Ադրբեջանի միջեւ հարաբերությունների կարգավորման ընթացքում, որը հենց հիմա տեղի է ունենում, անխուսափելի զարգացում է եւ շատ դերակատարներ հետաքրքրված կլինեն ունենալու իրենց միջամտությունը սրան, օրինակ Ռուսաստանը, որովհետեւ սա հենց սա միակ մրցակից ծրագիրն է եղած ռուսական լոգիստիկա, որ անցնում է Սիբիրով եւ միացնում է Եվրոպան Չինաստանին, միգուցե պետք է շրջափակել դա եւ ԵՄ-ն եւ Ռուսաստան այդքան էլ գործընկերներ չեն հանդիսանում այս նախաձեռնության շրջանակներում, այլ հանդես են գալիս որպես մրցակիցներ։ Հայաստանում Ադրբեջանի եւ Թուրքիայի Հայաստանի, Ադրբեջանի, Թուրքիայի համար մեծապես հետաքրքիր եւ կարեւոր կլինի նաեւ ներգրավել Եվրոպական միությանը այս ծրագրերում, որովհետեւ Ռուսաստանի Միացյալ Նահանգների ներկայությունը, նաև տարածաշրջանային ուժերի ներկայությունը, այսինքն հարավկովկասյան երկրները հետաքրքրված կլինեն հավասարակշռելու ուժերը, որը կարող է լինել նաև ԵՄ-ն արդեն իսկ տեղում է, որովհետև մենք ունենք դիտորդական առաքելությունը վրացական սահմանին, այսինքն ներդրումները և քաղաքական մոտեցումները և ծրագրերը պետք է հաջորդեն։ Շատ շնորհակալ եմ։ Մենք եկել ենք այստեղ և ես իմ երեխաներին նաև պատմում էի Վասկո դա Գամայի մասին և շատ շնորհակալ եմ, որ դուք ներկայացրիք և հիմա նորից ուզում եմ հարթակը բացել հարցերի համար։ Ունեք հարցեր մեր հյուրերի, ինչպես նաև բանախոսների համար։ Դուք այս կողմում։ Խնդրեմ, համեցեք։ Էդի, կներեք, ես չէի տեսել։ Խնդրեմ, համեցեք։ Թարգմանություն չի ապահովում, չի լսվում։ Շնորհակալ եմ շատ, անչափ, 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 անչափ։ The side. Right, so we have the Այսպես, հարց ունենք։ Թարգմանություն չի ապահովում այս պահին։ Մի հատ էլ։ Yeah, wait, thank you. Շնորհակալություն։ Ես արդեն որոշակի պատասխաններ ստացա եւ ուզում էի հարցնել, որոնց մասին ուզում էի հարցնել, դրանց պատասխաններ ունեմ, բայց ինչպիսին են զգացողությունները, թե TRIPP-ը ինչքանով կազդի ոչ ծրագրի վրա եւ ինչու մենք ոչ չաշխատենք միմյանց դեմ, այլ համագործակցենք Միացյալ Նահանգների այս կապի ծրագրերի շրջանակներում եւ ով է պատրաստում կառուցել TRIPP-ը, արդյոք այս տեղեկատվությունը հայտնի է եւ արդյոք Եվրոպական միությունը հանդիսանում է որպես կողմ այս շրջանակներում։ Եւ հաջորդ հարցը, ինչքանով է Ռուսաստանը ազդեցություն ունենում այս կապի ծրագրերի վրա եւ ինչպես կարող ենք մենք աշխատել դրա դեմ, այսինքն Ռուսաստանի դեմ այս կապի թեմայի շուրջ, որովհետեւ սա բավականին բարեբախտ է, որ խաղաղության պայմանագիրը դեռևս լավ է, որ այդ պայմանագիրը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության պայմանագիրը չի կնքվել Ռուսաստանում եւ մենք, այո, բարեբախտ է, որ նաեւ Բրյուսելում չի ստորագրվել։ Հիմա Եվրոպական միությունը ինչպես կարող է աշխատել ընդդեմ Ռուսաստանի եւ օգնել ձեզ այս ծրագրի համար։ Սա կարող եմ ձևակերպել որպես իմ հարցը։ Շատ շնորհակալ եմ ձեր հարցի համար, պարոն Դերաս, եւ արդեն ձեռք ենք տեսնում, ով ուզում է պատասխանել։ Նախ, ուզում եմ հիմա կրկին, ուզում եմ էկրանին խնդրել դնեն Հարավային Կովկասի քարտեզը TRIPP-ի վերաբերյալ։ Այս պահին մի այնպիսի փուլում ենք, որ արևելյան սահմանով Հայաստանի, Ադրբեջանը այժմ կառուցում է երկաթգիծ եւ դա հաջորդ տարվա հունիս-հուլիսին նրանք վերակառուցում են իրենց երկաթգիծը, այսինքն Մեղրի հատվածում, բայց 2026 թվականի հունիսին եւ հուլիսին նրանք հասնելու են մեր սահմանին եւ դրանից հետո մենք կկարողանանք արդեն սկսել մեր երկաթգծի կառուցումը, որպեսզի կարողանաս երկաթգիծ կառուցել, դու պետք է ունենաս, այսինքն ունենաս երկաթգիծ եւ ունենաս համապատասխան մեքենաներ եւ 300 միլիոն դոլար է ծախսը, դրանից հետո մենք պետք է փոխանցենք իրենց, որովհետև Նախիջևանում նրանք ունեն 10 կիլոմետր մեր սահմանից, որը բացակայում է, եւ նրանք պետք է ամբողջ երկաթգծային համակարգը վերակառուցեն Նախիջևանում, որովհետև այն մոտավորապես 30 տարի չի օգտագործվել, որը եւս երկար ժամանակ է խլելու։ Այսինքն սա այն իրավիճակը, որում գտնվում է TRIPP-ը, այսինքն 300 միլիոն դոլար է մեր կողմից, ես չգիտեմ ինչքան է այն գումարի չափը, որ Ադրբեջանը պատրաստ է ծախսելու իր կողմից, եւ սա եւս բավականին ահռելի եւ զգալի ծախսեր են, այն ավելին պետք է լինի, քան մենք, որովհետեւ մենք պետք է կառուցենք 40 կիլոմետր այդ այդ երկաթգծից եւ այս գումարի համար ամերիկյան հայկական այդ պայմանագրի հիման վրա այն լինելու արտապատվիրակված, այսինքն գումար, որը գալու է օտարերկրացի ներդրումներից, օտարերկրյա ներդրումներից եւ այն հարցին, երբ որ խոսում էիք Ամերիկայի հետ մրցակցելու եւ փոխլրացնելու համար, ես ասում եմ, պետք է համագործակցել, լրացնենք Ամերիկային եւ մրցենք Ռուսաստանի հետ։ Այսինքն հյուսիսային հատվածում ուղին հակառակը լրացնելու է, չի մրցելու։ Եւ իմ ասածը հետեւյալն էր, որ ամբողջ ջանքը եւ ներդրումն է եւ գումարը չկենտրոնացնել միայն TRIPP-ի վրա, այլ մի նոր բան անել հյուսիսում։ Իմ հարցը ավելի շատ վերաբերում է, ավելի շատ ուղղված էր Եվրոպական միությանը, այսինքն դա ոչ թե ձեր, այլ թե մենք ինչու ենք մենք այսքան շատ, ինչպես մենք կարող ենք հարցնել, ինչպես մենք կարող ենք խուսափել, ես կարողացա ավելի պարզ դարձնել իմ հարցը։ Խնդրեմ, համեցեք։